Պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի թիմը Զվարթնոց պատմամշակութային արգելոց թանգարանի տարածքում նույնականացնում է համարակալած բեկորները։ Տաճարի քարերը ժամանակ առ ժամանակ համարակալվում և ցուցակագրվում են, բայց տարիների ընթացքում թվերը մաշվում են դառնում անընդեռնելի։ Դա է պատճառը, որ պարբերաբար նույնականացման անհրաժեշտություն է առաջանում։ Պետք է թանգարանն այն առարկաները, արժեքները վերստուգենք, իսկությունը վերահաստատենք։ Այստեղ ոչ թե կապ ունի անձրևը կամ քամին, այլ առհասարակ, երբ ասում ենք թանգարանային աշխատանք կամ ֆոնդային աշխատանք, առաջին հերթին ի նկատի ունենք մեր առարկաների, այն է թե պատմամշակութային արժեքների նույնականացում։ Բեկորները երբեմն տեղաշարժվել են։ Ճարտարապետ Լիպարիտ Սադոյանը 36 տարի առաջ փորձեց տաճարը ներկայացնել այսպես ասած պարկած վիճակում, ինչի համար քարերի տեղաշարժման անհրաժեշտություն եղավ։ Դրա անհրաժեշտությունը առաջացավ նաև 2001 թվականը, երբ թանգարան արգելոցի տարածքում կազմակերպվեց բացօթյա ներկայացում, ու հիմա, երբ բեկորները տեղաշարժել են, դրանք վերահաստատելու, ճանաչելու, համարները թարմացնելու անհրաժեշտություն կա։ Երիտասարդ գիտնականների թիմը 1270 բեկոր արդեն նույնականացրել է։ Կարների կեսը պետք է ֆոնդերից նորից անենք, բայց արկա եղած նյութերով այդ գնացը ասենք 1270 և մի 300 բեկորի նկարներ, և բեկորները քանի որ ամբողջությամբ էստեղ չեն, փրվասկում չեն, ունենք նաև զորանոցում այնտեղ մի մասն էլ այնտեղ, այսինքն մենք հիմա փրվասնենք, փորձում վերջացնենք և գնանք այնտեղ։ Գետնին շարված բեկորները, տաճարի կամարները, քիվերը, լուսամուտները քայքայվում են խոնավությունից, փուշն ու խոտն էլ իրենց հերթին են վնասում։ Ճիշտ է, թանգարանի աշխատակիցները քարերը պարբերաբար մաքրում են բուսականությունից, բայց խնդիրը մեծ հաշվով մնում է անլուծելի։ Հարգավոր է, որ սա բարձրացնեն, ինչ որ մի բան, պատվանդան դրվի, ինչ որ բետոնատիպի կամ ինչ որ, չգիտեմ, ինչ որ հատուկ մասնագետները որոշում կայացնեն, թե ինչ հարգավոր։ Բեկորները քայքայումից փրկելու նախագիծ նախկինում եղել է, նախատեսվում էր քարերը բարձրացնել մետաղական կոնստրուկցիաներով և առնել ծածկի տակ։ Չարվեց։ Թանգարան արգելոցի տարածքում վերջին անգամ այս մետաղական ցանցն է տեղադրվել վիհում պահվող լուսավորչի մասունքը անվնաս պահպանելու համար։ Զվարթնոցը այցելուներ ունի նույնիսկ համավարակի օրերին։ 3 ամսում ընդունել են ավելի քան 300 զբոսաշրջիկ։ Հայկ Ոսլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեշ։